Տաղավարում է Երևանի մամուլի ակումբի նախագահ Նավասարդյանը, պարոն Նավասարդյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եկաք Վոլոդյանի եւ Միրի Մեջլիսի ղեկավարի հանդիպումներից հետո Մոսկվայում հանկարծ Միրի Մեջլիսի նախագահ խոսնակը Ադրբեջանի հայտարարում է, որ երկրորդության դիտորդների տեղակայումը Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի սահմանին կարող է խնդիրներ ստեղծել։ Ինչ է սա? Պարզապես հաջողախոսություն Ռուսաստանի Դաշնությանը որոշակի օրակարգի սպասարկում դիվանագիտական մոտեցմամբ, թե այլևս Ադրբեջանի փոփոխված դիրքորոշում։ Բայց երեկո, եթե մինչ այդ չլիներ ստորագրումը համաձայնագրի երկու խորհրդարանի համագործակցության, որը երևի իր կարևորությամբ իհարկե զիջում է փետրվարի 22-ի Ռուսաստան-Ադրբեջան դաշնակցային գործընկերության կամ փոխգործակցության համաձայնագրի իր կարևորությամբ, սակայն ամեն դեպքում բավականին լուրջ քայլ է, որը մերձեցնում է Ռուսաստանին և Ադրբեջանին, և դա պարզապես հաջողախոսություն չի, դա ընդհանուր քաղաքական գիծ է, որը նշանակում է, որ և Ադրբեջանը, և Ռուսաստանը շահագրգռված չեն, որպեսզի Արևմուտքը, իդեմս Եվրամիության, ավելի կարևոր դեր խաղա ընդհանրապես մեր տարածաշրջանում և մասնավորապես ադրբեջանական հակամարտության հաղթահարման գործում։ Բոնո Սարդյան, ինչպես պիտի դիրքավորվի Հայաստանի Հանրապետությունը, եթե մենք փաստաթղթով դաշնակից ունենք հողի վրա չունենք, միջդեռ Ադրբեջանը և փաստաթղթով և հողի վրա ունի տարածաշրջանում երկու դաշնակից, Շուշիում ստորագրված հուշագրով և Մոսկվայում ստորագրված, ամսի 22-ին ստորագրված համաձայնագրով, չի դնում Հայաստանի Հանրապետությունը այս փաստը անելանելի վիճակի մեջ։ Բարդ է իհարկե մեր իրավիճակը, մանավանդ որ ուզենք թե չուզենք անվտանգային բազմաթիվ հարցերում Ռուսաստանը դեր մեծ դերակատարություն ունի Հայաստանում, և որպեսզի արդիականացնենք այդ բոլորին հայտնի ճշմարտությունը, խոսենք այսօր զարգացող, ասենք, հայ-թուրքական երկխոսության մասին և դրա բաղադրիչներից մեկը, այսինքն սահմանի հնարավոր բացման հարցին։ Մենք շատ լավ պատկերացնում ենք, որ առանց Ռուսաստանի սահմանապահների այսօր մենք չենք կարող սպասարկել հայ-թուրքական սահմանը, այսինքն ամեն դեպքում մենք լինելով կախված անվտանգային առումով Ռուսաստանին, միևնույն ժամանակ ունենք Ռուսաստան, որը շագրգրված չի այն քայլերում, որը ապահովում է Հայաստանի անվտանգության բաց տեղերը, իսկ բաց տեղերը հենց Ռուսաստանի անկարողության կամ ցանկության պատճառով ձևավորվել են։ Խոսքը իհարկե այստեղ Արևմուտքի Եվրամիության մասնակցությանը խնդիրների լուծման անվտանգային, դա բարդ դիվանագիտական խնդիրներ է դնում Հայաստանի առջև, բայց մենք իհարկե պետք է հույսը դնենք նրա վրա, որ Թուրքիան, որը կարևոր ամեն դեպքում դերակատար է դառնում և գնալով վերջի ժամանակներում իր կշիռը բարձրացնում էր, պետք է որ շագրգռված լինի այսօր Արևմուտքի հետ հարաբերությունների կարգավորմանը, որտեվ ես այդ բառը օգտագործում եմ, քանի որ բավականին խզվել էին կապերը և փոխգործակցությունը և փոխհմբռնումը Անկարայի և Վաշինգտոնի և Բրյուսելի հետ, և դա հուսադրում է այն առումով, որ գոնե այդ մի խաղացողի կողմից մենք դիմադրություն Եվրամիության ակտիվ մասնակցությանը անվտանգային հարցերին մեր տարածաշրջանում չի խանգարելու, դեմ չի լինելու։ Գանք նաև իշխանության կողմից վարվող քաղաքականությանը, գիտեք, որ Նիկոլ Փաշինյանը այս պահին Մյունխենում է և հայտնի դարձավ, որ ինքը վաղը չի մասնակցելու Հարավային Կովկասին վերաբերող պանելին, որին մասնակցելու են և Ալիևը և Ղարիբաշվիլին։ Փորձեցինք օրվա ընթացքում հասկանալ, թե որն է պատճառը, սա պարզապես բոյկոտ է, դիվանագիտական մանևր է, ի վերջո Հայաստանում, տարածաշրջանում Հայաստանը ամենասուր անվտանգային խնդիրներ ունեցող երկիրն է, որը փոխկապակցված է հենց ուղիղ Ադրբեջանի հետ։ Ինչու Հայաստանի իշխանությունները չեն փորձում այդ տարածաշրջանային ֆորմատը օգտագործել առաջին հերթին առկա խնդիրները և մարտահրավերները ադրբեջանական ուղղությունից բարձրաձայնելու համար, որն է պատճառը, որ Հայաստանը խուսափում է հայտնվել նման ֆորմատում։ Դե ես նախ համոզված չեմ, որ Հայաստանը ստացել է
հրավեր մասնակցել այդ պարապային կոնկրետ։ Եթե Հայաստանը հրաժարվել է մասնակցել, այդպես է ձևակերպված, այո, որտեղ ես օրակարգում տեսնում եմ, որ ընդհանրապես Հայաստանի մասնակցությունը նախատեսված չէ։ Հրաժարվել ես կարող եմ բացատրել մենք հանգամանքով, եւ դրա մասին արդեն մի քանի անգամ խոսել եմ, որ նույն պանելում այսօր Իլհամ Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի մասնակցությունը նպատակահարմար չէ։ Ինչու? Քանի որ դա չի կարող լինել կառուցողական խոսակցություն, իսկ մարդիկ, որոնք հավաքվել են Մյունխենում, ցանկանում են լսել կառուցողական եւ այսպես լուրջ մարդկանց զրույցներ, եւ բնականաբար իրենք վերհիշում են այն, ինչ տեղի ունեցավ 2020 թվականի փետրվարին, երբ երկուսով Իլհամ Ալիևը եւ Նիկոլ Փաշինյանը չէին կարող չհիասթափեցնել բոլոր ներկաներին, չգիտեմ ինչի մասին խոսելով, այլ ոչ թե անվտանգությունից, հա, այն դեպքում, որ կոնֆերանսը համաժողովը հենց անվտանգության է վերաբերում։ Ես կարծում եմ, դա ինչ որտեղ նաև կազմակերպիչների թերացումն է, որ եթե կար Հայաստանի, ես դուք համոզված եք, որ Հայաստանը հրաժարվել է հաղորդագրությունը։ Հայաստանը չի մասնակցի փետրվարի 18-ին Մյունխենան համաժողովի շրջանակներում կայանալի Քարաֆային Կովկասի անվտանգության վերաբերյալ պանելային քննարկմանը։ Ըստ հաղորդագրության, քննարկմանը կմասնակցեն ԵԱԿ գլխավոր քարտուղար Հելգա Մարիա Շմիդտը, Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվինին և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Այսքանն է։ Գիտենք, պաշտոնական են օրակարգը պաշտոնական Մյունխենյան համաժողովի, այնտեղ որ կազմակերպիչները այնքան անլուրջ կարային վերաբերվեին, որ հարավային Կովկասին վերաբերող բոլորին ստանջային Նիկոլ Փաշինյանին, կազմակերպիչները անլուրջ գտնվեցին ամեն դեպքում կազմակերպելով այդ պանելը Փաշինյանի բացակայությամբ, որտեվ ինչ տպավորություն է թողնելու այդ պանելը, որ Ալիևը չի բնականաբար կորցնի հնարավորությունը Հայաստանի դեմ բազմաթիվ մեղադրանքներ ներկայացնելով։ Կողքը նստած մեկ այլ տարածաշրջանի երկրի ներկայացուցիչը հաստատ համերաշխության մասին է խոսելու եւ տպավորություն է ստեղծելու, որ երեք պետություններից, որոնք Հարավային Կովկասում իրար հետ են ապրում, իրար հարևան են, երկու երկրները լիովին համերաշխ են, բայց կա մեկը, որը խանգարում է այդ համերաշխությանը եւ դրանով ստեղծում արտահրավերներ անվտանգության համար։ Դա է փաստորեն լինելու համատեքստը այդ պանելի։ Եվ հասկանալով, որ իրավիճակը այդպիսին չէ, իրավիճակը բարդ է եւ դեռ պարզ չէ, թե ով է ավելի շատ սպառնալիքներ եւ ռիսկեր առաջացնում անվտանգության առումով, ուրեմն պետք է խուսափեին այնպիսի մի պանելից, որը սխալ ուղերձ է տալու ամբողջ համաժողովին եւ դրա մասնակիցներին։ Երկրորդ տարբերակը կարող են անել, եթե այդպես է դասավորվել եւ Հայաստանն է ի վերջո հրաժարվել եւ չի ցանկացել մասնակցել պանելին, այսինքն ինչ որտեղ ապակառուցողական է գտնվել կազմակերպական տեսակետից, թե բովանդակության առումով, ես գտնում եմ, որ ճիշտ է, որ Փաշինյանը եւ Ալիևը իրար կողք չլինեն։ Նույնիսկ եթե Վրաստան, նույնիսկ եթե երեքով են, բայց ուրեմն պետք է ամեն ինչ անել, որպեսզի Նիկոլ Փաշինյանը մեկ այլ նիստում, մեկ այլ պանելում խոսքի իրավունք ունենար, մանավանդ որ առաջի դեմքը պետության մասնակցում է այդպիսի կարևոր միջոցառմանը, եւ դրա համար կային հնարավորություններ, ասենք ես կարող եմ նշել թեմաներ օրակարգային, որտեղ Նիկոլ Փաշինյանի ելույթը միանշանակ տեղին կլիներ, ասենք ՄԱԿ-ի դերի մասին, քանի որ Հայաստանը այսօր հարց է դնում միջազգային երաշխավորների, եւ այդ երաշխավորներից մեկը բնականաբար պետք է լինի Միացյալ Ազգերի կազմակերպությունը, եւ այդ համատեքստում Նիկոլ Փաշինյանը կարող էր կիսվել այն խնդիրներով, որոնց առջև կանգնած է այսօր Հայաստանը եւ Արցախը։ Հաջորդ թեման՝ գորշ տարածքներ կամ գորշ գոտիներ, հա, այսօր դժվար է պատկերացնել, գոնե մեր ճանաչած աշխարհամասում, հա, որևէտեղ, որը այսօր ավելի գորշ է, քան Արցախը։ Մի քանի պատճառներով, որտեվ Արցախի ընտրված իշխանությունները որևէ հնարավորություն չունեն մտնել միջազգային շփումների մեջ, որի բնակցությունը գտնվում է բլոկադայի եւ մարդասիրական ճգնաժամի մեջ։ Արդյոք դա առիթ չէ
Մյունխենյան կոնֆերանսը, որը ընտրել էր գորշկոտիների թեման որպես նիստերից մեկի թեմա, որպեսզի այդ խնդիրը բարձրացվեր. Ես չգիտեմ հիմա դա ում թերացումն է ավելի շատ, կազմակերպիչների թե մեր ղեկավարության, որ նման հնարավորություն Նիկոլ Փաշինյանը մասնակցելով կոնֆերանսին չունեցավ, փաստորեն միայն հետ կուլիսային հանդիպումների միջոցով ինքը հնարավորություն է ստանալու ինչ-որ հարցեր փորձել լուծել։ Պարոն Օրձյան, բարդ է համաձայնել այն կարծիքի հետ, որ ավելի լավ էր Նիկոլ Փաշինյանը չմասնակցեր, որովհետև դա վերածվել էր չարդարացված զրույցի, չարդարացված գոնե Թելեսյանի կողմից և մերժել։ Եթե սա լինելու էր եզակի հարթակներից մեկը, որը տրամաբանորեն վերաբերվելով Հարավային Կովկասին թույլ էր տալու նաև Նիկոլ Փաշինյանին արտահայտել իր կարծիքը տարածաշրջանային անվտանգության մասին, այդ դեպքում ում է պետք Նիկոլ Փաշինյանի բորդ համար մեկի ավիավառելիք ծախսելը և Մյունխեն հասնելը։ Դե ուրեմն, եթե մենք խոսում ենք ինչ կարելի էր անել, հա, ես հիմա կասեմ ինչ կարելի էր անել. Համաձայնել և մինչև բուն պանելը զրուցել Իլհամ Ալիևի հետ։ Չի դիտարկվում սա արդյոք որպես խուսափողական զրուցել, որպիսի չդառնար այդ պանելը հերթական ցուցադրում, որ կան երկու կրվարար պետություններ և նրանց ղեկավարներ, որոնք չեն կարողանում դիվանագիտական լեզու գտնել իրար հետ խնդիրները քննարկելու համար։ Այսինքն դրանից պետք էր խուսափել ամեն կերպ, և եթե դրա համար կար քաղաքական կամք, ուրեմն պետք էր համաձայնել, բայց նախապես պայմանավորվել ադրբեջանական կողմի հետ, որ մենք այստեղ չենք եղել, չենք եկել որպես բաքսյորական ռինգի, այլ եկել ենք խնդիրներ լուծելու։ Եվ կարծում եմ այդ դեպքում երրորդ պետության ներկայացուցիչը Արիբաշվիլին նույնպես կնպաստեր, որպեսզի զրույցը ընդհանար քաղաքական ձևով։ Չեք համաձայնում իմ հետ։ Չէ, իմ համաձայնությունը այստեղ զրո նշանակություն ունի, պարոն Ազարջան։ Պարզապես քննարկումները մենք վերջով քննարկում ենք բավականին թարմ մի խնդիր, որի վերաբերյալ կարող ենք ունենալ նաև սխալ մեկնաբանություններ։ Եվ եթե ես սխալ եմ, ես կուզենայի, որպիսի չէի նաև առարկություններ։ Սխալի հարց չի, որովհետև այստեղ առաջին հարցը, որ առաջանում է, այն բացը, որ լինելու է հայկական կողմի բացակայության, լրացվելու է ադրբեջանական պրոպագանդայով, որը բխելու է Իլհամ Ալիևի շուրթերին։ Հիմա ավելի լավ չէր լինի, որ դրան գոնե նվազագույն, գոնե կոնստրուկտիվ հակազդեցություն լիներ հայկական կողմից, և մենք մեր փայ ժամանակը, որ կարող էր մերը լինել հակազդելու համար, ըստեղության տրամադրում ենք ադրբեջանական կողմի։ Ես կարծում եմ, մենք սխալվում ենք, եթե համարում ենք, որ այսպես երկկողմանի կրակոցները դուր են գալիս այն մարդկանց, որոնք հավաքվել են Մյունխենում։ Իսկ միակողմանի։ Միակողմանի միգուցե այն կողմը, որը չի մասնակցում, միգուցե ավելի դրական վիճակում դիտարկվի։ Եթե, նորից եմ կրկնում, եթե օգտվեր Հայաստանը հնարավորությունից և պետք է պնդեր, որպեսզի մեկ այլ պանելում Նիկոլ Փաշինյանը արդարացնել այն վառելիքը, որը օգտագործել է իր ինքնաթիռը։ Պարոն Ասարյան, հիմա դառնանք նաև Մյունխենի անվտանգության համաժողովի հիմնական թեմային Ուկրաինային։ Առանցքում իհարկե Ուկրաինան է բնավ հայկական և ադրբեջանական կամ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խնդիրները չեն, որոնք գտնվելու են կենտրոնում լիդերների քննարկումների։ Արդյոք համաժողովը որևէ կերպ կարող է փոփոխել իրավիճակը ուկրաինական ճակատում, ինչու է սա հետաքրքիր, որովհետև Ուկրաինայի ճակատում փոփոխություններն ուղղակի ազդեցություն են ունենալու Հարավային Կովկասում և գերտերությունների կենտրոնների վարած քաղաքականության վրա մեր տարածաշրջանում։ Թե սա լինելու է խորհրդատվական, կառուցողական մի հարթակ, որտեղ բոլորը հայտնելու են իրենց կարծիքները, ասելու են կոչեր և ամեն բան ավարտվելու է։ Կոնսոլիդացիա հավելյալ կարող է արևմտյան բլոկում տեղի ունենալ ընդդեմ Ռուսաստանի դաշնության։ Ես կարծում եմ, Մյունխենյան համաժողովը ուկրաինական հարցը լուծելու համար չէ։ Միգուցե խնդիրը ավելի խորը պատկերացնելու համար է, բայց ոչ լուծելու հարցը, ասենք, լուծվում է Ռամշտայնում, ոչ թե Մյունխենում, հա, երբ հավաքվում են 50 պետությունների ներկայացուցիչներ և մտածում են ինչպես զսպել Ռուսաստանին և ինչպես օգնել Ուկրաինային, և կոնկրետ որոշումներ են կայացնում, ինչպիսի սպառազինությունով պետք է օգնել Ուկրաինային կամ ինչպիսի դիվանագիտական և
այլ պատժամիջոցներով եւ այլ քայլերով։ Բայց այստեղ կարևոր է, որ Ուկրաինայի հետ կապված որոշակի պարզաբանումներ են հնչում եւ կարծես թե մոտեցումները ավելի հստակ եւ պարզ են դառնում բոլորի։ Որքան ես հասկանում եմ, Ռուսաստանը այսօր շահագրգռված է հենց ներկա վիճակով պատերազմի սառեցմանը։ Եվ դրա համար են այդ բոլոր խոսակցությունները, որ նախապատրաստվում է խշխոշոր գրոհ Ռուսաստանի կողմից, որպեսզի բոլորը վախենան եւ համաձայնեն սառեցմանը առանց պայմանների։ Ուկրաինան հստակ պայման է դնում, որ սառեցումը, թեև այդ բարերով չի արտահայտվում Զելենսկին, բայց մենք լսեցինք ինքը ինչ ասաց այսօր ազատվեց։ Նա ասում է. Սկզբունքորեն կարող է լինել սառեցում եւ խոսակցություն հետ ապագայի մասին, բայց դա չպետք է լինի Վլադիմիր Պուտինի հետ։ Այսինքն դա ինչ որտեղ ուղերձ է այն մարդկանց Ռուսաստանում, որոնք ուզում են, որ լինի սառեցում։ Բայց պաստորեն Զելենսկու խոսքերից տեսնում են, որ դա հնարավոր չի լինելու, եթե իրենք ինչ-որ քայլերի չդիմեն։ Հիմա դա ինչ ազդեցություն է թողնելու, մենք կտեսնենք մոտակա ժամանակներում, բայց իրավիճակը այդ առումով պարզ է։ Պարզ է նաև, որ արևմուտքը պատրաստ է աջակցել նման սցենարներին, որտեվ մենք տեսնում ենք, որ որքան էլ շատ է օգնությունը սպառազինություններով Ուկրաինային, դա չի բերում նրան, որ ուկրաինացի քաղաքացիների անվտանգությունը կամ անվտանգության աստիճանը բարձրանում է։ Միգուցե հեռանկարների առումով Ուկրաինան որևէ նոր հնարավորություններ եւ հեռանկարներ ստանում է, բայց այսօր շարունակում են մահանալ ուկրաինացի քաղաքացիներ եւ ոչնչացվել ամբողջ պետությունը իր ենթակառուցվածքներով եւ տնտեսական հզորությամբ։ Եվ արևմուտքը այդ առումով պատրաստ կլիներ աջակցել այսօրվա իրավիճակի սառեցման, բայց բնականաբար այն պայմաններով, որը առաջարկում է կամ ակնարկում է Ուկրաինան։ Դա չի նշանակում վերջնական լուծում, բայց դա նշանակում է այսօր այդ ահավոր պատերազմը կանգնացնելու որևէ հնարավորություն եւ հետագայում արդեն վերականգնել բոլոր միջազգային իրավունքին համապատասխան պահանջները եւ սկզբունքները։ Իդեպ Մյունխենի համաժողովում այսօր ներկային նաեւ ռուս ընդդիմադիրներ, Նավալնիի թիմի բազմաթիվ ներկայացուցիչներ կային, որոնք հրավիրվել էին, եւ սա գուցե այդ ուղերձի տրամաբանության մեջ է տեղավորվում, ցուցադրելով թե ում կողմնակիցն են Ռուսաստանում իշխանության գալու արևմտյան գործընկերները, ինչպես ռուսերն են փնդում եւ շատ սիրում ասել, ֆանտաստիկայի ժանրի չէ, որ Պուտինը դրան կհամաձայնի։ Իհարկե ֆանտաստիկայի ժանրից է, որ Պուտինը կհամաձայնվի, բայց բացի Կասպարովից եւ այլ ռուսաստանի ներկայացուցիչներից, որոնց հատկացված է, ուրեմն Ամբիոնը, Մյունխենյան համաժողովի, կան նաեւ այլ խաղացողներ, միգուցե այնպիսի խաղացողներ, ում անունները հաճախ չի հնչում, բայց որոնք նույնպես ունեն խնդիրը կանգնացնելու այսօրվա գործընթացը, որը տանում է ոչ մի տեղ եւ Ռուսաստանին եւ նաեւ շատերին, որոնք Ռուսաստանի շուրջ են։ Ինչու Ռուսաստանին ոչ մի տեղ չի տանում, խոսքը տասնյակ հազարավոր քառակուսի կիլոմետրի օկուպացիայի մասին է, պարոն Ասարդյան։ Հայաստանից մի քանի անգամ ավելի մեծ տարածքն է։ Դա դեռ պահել է պետք եւ մենք տեսնում ենք, որ վերջի ամիսների ընթացքում այդ քառակուսի կիլոմետրերը կարծես թե քչացել են, ոչ թե շատացել են, եթե զարգացումները ռազմաճակատում վերլուծենք եւ փաստերով խոսենք։ Բայց կա եւս մեկ հետարքիր պահ, որը ես կուզեի նշել Մյունխենյան այդ համաժողովի մասին, դա նաեւ որ փաստորեն այնտեղ կարող են խոսել կողմեր, որոնք ունեն հակասական եւ նույնիսկ սկզբունքային տարբերություններ մոտեցումներում, ասենք հատուկ բանել նվիրված է Չինաստանին, որը մինչեւ ուկրաինական պատերազմը համարվում էր արևմուտքի կողմից որպես համար մեկ սպառնալիք, բայց փաստորեն
խորհրդանշում է ձևաչափը եւ օրակարգը այս համաժողովի, որ կան խաղացողներ, որոնք ամեն դեպքում կարող են իրար հետ խոսել, եւ կան խաղացողներ, որոնք այլևս ընդունելի չեն երկխոսության համար, եւ դա ինչ որտեղ կարելի է դիտարկել որպես Ուկրաինայի հարցում այդ սառեցման հնարավորության շարունակություն, հա, այդ նույն տրամաբանությունն է, որ կան մարդիկ, ովքեր այլևս ընդունված չեն միջազգային հանրությունում, անկախ նույնիսկ հակասություններից, և դա լուրջ ուղերձ է, կարծում եմ, բոլորին, բոլորը սկսում են հասկանալ, որ այն երկրների ցանկը, որոնք սահմանափակվում էին, ասենք, դեռ մի քանի ամիս առաջ կամ մի տարի առաջ, Հյուսային Կորեայով, հա, արդեն Վենեսուելան դուրս եկել այդ ցանկից, բայց այդ ցանկում հայտնվել է Ռուսաստանը, լինելով շատ կարևոր աշխարհակահաղական խաղացող, չի մասնակցում այդ հավաքական անվտանգության ամենակարևոր ֆորումին, կարելի ասել ինտելեկտուալ առումով, հա, միգուցե որոշումների կայացման առումով ամենակարևորը չէ, բայց միտք, գաղափար, հեռանկար քննարկելու եւ լուծումներ գտնելու առումով դա համար մեկ հարթակն է, որտեղ չկա այնպիսի կարևոր խաղացող, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներից մեկը, Ռուսաստանը։ Դա խոսում է իրոք աշխարհակարգի լուրջ փոփոխության մասին, կամ ճգնաժամի, ճգնաժամը, որը բերելու է փոփոխություն, կամ որը ընդհանրում է փոփոխություն։ Այդ փոփոխությունների կոնտեքստում Ռուսաստանի Դաշնությունը դառնալու է առանձին աշխարհակահաղական կենտրոն, թե ոչ, որովհետև ի վերջո այդ աշխարհակահաղական կենտրոնները հակասությունների հաշվին են, չէ՞ ձևում, համադրությունների հաշվին չեն ձևում, եթե կենտրոնները համադրվող են, ապա նրանք առանձին բևեռներ չեն, եւ Իսպանիան հստակորեն ձև ամեն դեպքում Ռուսաստանի Դաշնությունը նման նպատակներ ցուցադրում է Մոսկվա, Պեկին, Թեհրան առանցքը, որը ունի եւ մարդկային ռեսուրս, եւ տարածքային ռեսուրս, ունի եւ ռազմական ռեսուրս, բազմաթիվ այլ հնարավորություններ դառնալու առանձին կենտրոն, եւ այսպես ասենք, Սառը պատերազմից հետո միակ կենտրոն, միաբևեռ աշխարհը վերափոխել երկբևեռ աշխարհի, որի հակառակ բևեռում կլինի Պեկինը իր սատելիտներ, օրինակ, չգիտեմ, Ռուսաստանի Դաշնության, Իրանի կամ այլ պետությունների իրենց պատկերացումներով իհարկե։ Դե մենք տեսնում ենք, որ չի ձևավորվում, քանի որ Ռուսաստանը չկա, իսկ Չինաստանը կա։ Ուրեմն այդ երկբևեռը, եթե նույնիսկ կարելի է տեսականորեն պատկերացնել, որ ձևավորվելու է, ես ճիշտ ասած այնտեղ Ռուսաստանի կարևոր դերը չեմ տեսնում։ Հա, որտեվ եթե այդ դերը հնարավոր կլիներ կանխատեսել, Ռուսաստանը կլիներ Մյունխենում։ Բայց քանի որ դա չի կանխատեսվում եւ նույնիսկ Չինաստանը գալիս է Մյունխեն, չասելով, բա այն Ռուսաստանը որտեղ է։ Մենք իրա հետ շատ կներեք, հա, մի քիչ գրեհկացնում եմ, մենք իրա հետ բևեռ ենք ուզում կազմենք, որպեսզի էլի լինի կայունություն աշխարհում այնպիսին, ինչպիսին եղել է, ասենք, մինչև 2014 թվականը, երբ Ռուսաստանը փաստորեն բոլոր քարտերը կամ, չգիտեմ, շախմատային տախտակի վրա բոլոր ֆիգուրները խառնեց, հա։ Չգիտեմ, դա միգուցե մենք ելի գալիս ենք այդ նույն խոսակցությամբ, միգուցե բևեռի ձևավորումը Ռուսաստանի մասնակցությամբ հնարավոր կլինի, բայց դա ենթադրում է ինչ որ փոփոխություններ Ռուսաստանում։ Իսկ ինչ փոփոխություններ է դա ենթադրում Հարավային Կովկասում վերադառնալու այդ տարածաշրջան։ Ի վերջո Ռուսաստանի Դաշնությունը կարող էր հավակնել դառնալ առանձին բևեռ, եթե կարողանար թևիտակ հավաքել նախկին խորհրդային պետությունները, ցուցադրել, որ 22 միլիոն քառակուսի կիլոմետրը, որը ժամանակին եղել է խորհրդային տարածքը եւ ամենամեծն էր այդ պահին աշխարհում, ինքը կարող է վերականգնել։ Արդյոք ուկրաինական ճակատում անհաջողությամբ թերի կիսով չափ 10%-ով, ինչպես կցանկանաք, իրականացած խնդիրներով Ռուսաստանը արդեն ապացուցեց, որ ինքը որևէ հավակնություն չի կարող գլոբալ աշխարհում ունենալ, բայց նրա հավակնությունները տարածաշրջանային չեն կարող, չէ՞, սպառվել, եթե ինքը աշխարհակահաղական կենտրոն չէ, կոնե թե տարածաշրջանային տերություն։ Դե որ տարածաշրջանում, մեր տարածաշրջանում, ասենք թե մեր տարածաշրջանում, եւ դա այն սցենարներից մեկն է, որը սկսել է քննարկել հենց ուկրաինական պատերազմի
ամենասկզբից, որտեվ ենթադրում են, որ ասենք, եթե անհաջողություն կամ համեմատական, հարաբերական անհաջողություն Ռուսաստանը կունենա Ուկրաինայում, ինքը կփորձի կենտրոնանալ որևէ այլ տեղերում և որպես տարբերակ հարավային Կովկասներ։ Ինչ էր անհրաժեշտ դրա համար, որ Ռուսաստանը կարողանար ոչ թե կառավարել հակամարտությունը, այլ իրոք լուծել այդ հակամարտությունը և լինել բավարար ազդեցիկ գործիք այն պետությունների նկատմամբ, որոնք այդ հակամարտության մեջ ներառված են։ Բայց փաստորեն մենք ինչ ենք տեսնում, որ Ռուսաստանը օգտագործում է կոնֆլիկտը, փորձում է այն կառավարել և տանել այն ուղղությամբ, որպեսզի, ասենք, ամրացնի իր ոտքը այստեղ և ընդունում է, ամրացնելով իր ոտքը այստեղ, ընդունում է, որ մեկ այլ տարածաշրջանային խաղացող համարյա հավասար հավակնություններ կարող է ունենալ կամ ոտի տեղ ունենալ այստեղ։ Այսինքն դա էլ է խոսում նրա մասին, որ Ռուսաստանի հավակնությունները չեն իրականանում նույնիսկ այս սահմանափակ տարածքում, ինչպիսին է Հարավային Կովկասը, և այստեղ ուզում ես թե չես ուզում, վերադառնում ես մեկ այլ սցենարին, որ Ռուսաստանը ընդհանրապես իր կենտրոնը տեղափոխելու է, ասենք, Ռուսաստանի եվրոպական մասից դեպի Ռուսաստանի ասիական մաս, որը ենթադրում է, որ ինքը ընդունում է, որ այս կամ այն առումով արևմուտքի հետ մրցակցող խաղացողներ, ինչպիսին են Հնդկաստանը և Չինաստանը, առաջնային դերերում են լինելու այդ պայմանական բևեռում, եթե այն ձևավորվի։ Իսկը մենք այստեղ տեսնում ենք մի քանի հնարավոր սցենարներ, և այդ սցենարներից որևէ մեկը չի ենթադրում, որ Ռուսաստանը կարող է վերադառնալ 90-ական թվականների, 1990-ական թվականների վիճակին, երբ Հարավային Կովկասում ինքը հիմնական, եթե ոչ միակ, հարցեր լուծողներ։ Եվ դա բնականաբար մեզ համար պետք է, որ հասկանալի լինի բոլոր այն քաղաքական ուժերի կողմից, որոնք փորձում են ազդել Հայաստանի քաղաքականության վրա համապատասխան եզրակացություններով։ Պարոն Ասարձյան, ամենավերջում հակերջ, եթե հնարավոր է, ակնկալիքներ կան Մյունխենից, թե սա պարզապես հանդիպումների շարք է ենթադրելու իրենից, որը ենթադրում է մեր պարզապես ներկայությունը այնտեղ։ Դե պիտի կրկնենք տխուր եզրակացությունը, որ երբ նման համաժողովերում մասնակցում է պետության առաջին դեմքը, ինքը պիտի օրակարգում նշված լինի իր ազգանունը որևէ բաներում։ Այստեղ մենք միանշանակ լուրջ հնարավորություն կորցրել ենք, թե դա լինելու է Ալիևի հետ պանելում, բայց այնպիսի պայմանավորվածություններով, որ կռիվ չենք անում, այլ փորձում ենք կառուցողական խոսակցությամբ ցույց տանք, որ մենք հետարքիր գործընկերներ ենք, ոչ միայն առանձին-առանձին, այլ նաև երկուսով, և դրանից կարծում եմ կշահեր և Բաքուն և Երևանը։ Դա փաստորեն տեղի չունենալով, եթե դա չի ստացվում, գոնե որևէ այլ կարևոր բաներում, որտեվ եթե նայում ես օրակարգ, այնտեղ բոլոր հիմնական մարտահրավերները, որոնց առջև կանգնած է արշավը, մենք ձեզ հետ խոսեցինք հիմնականում, ասենք, անվտանգային հարցերի շուրջ, նեղ իմաստով, բայց այնտեղ քննարկվում է և Պարենի խնդիրները, և հարուստ հյուսիս աղքատ հարավ հարաբերությունները և հնարավորությունները և էներգետիկ խնդիրները և բնապահպանական խնդիրները։ Միթե Հայաստանը այդ հարցերից որևէ մեկում ասելիք չուներ, համատենք այլ փոքր երկրների հետ, որոնք մոտավորապես նույն կարգավիճակում ենք։ Ես հատուկ ուսումնասիրեցի, Մոլդովան երկու պանելներում է ներկա, Վրաստանը երկու պանելներում է ներկա, Հայաստանը ոչ մի պանելում, դա իհարկե շատ լուրջ բացթողում է։ Եվ շատ տխուր բացթողում է։ Պարոն Ասարձյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք և կարևոր մեկնաբանություններով եկաք մեր տաղավար։ Մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել է Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանին։ Մնացեք մեր եթերում, շուտով կապենք հաստատելու Մյունխեն։